հարցս հետևյալն է, վերջի մի քանի օրը մենք լսեցինք նորից այսպես կոչված ռուսական մասնագետների հաղորդանքը եւ ասելով, որ հաջորդը Հայաստանին է գալու այս ամեն ինչը, Ուկրաինայի վերաբերյալ կատարվողի նման, վերաբերյալ մեր ազգայնականության եւ կոնկրետ ՆԺԴ-ի վերաբերյալ։ Հարցս նրանում է, արդյոք Բևերը պատրաստ է պատասխան տալ այստականքի խոսքերին, եւ երկրորդը, ո՞րն է ձեր կարծիքով լինելու հարվածը կոնկրետ ռուսների կողմից, թե դա կատարվելու է ազերների ձեռքով, եւ հարցը փակվի այստեղ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Ես կարծում եմ, որ 1-2 առանձին վերցրած ռուս գործիչների, քաղաքագետների, չգիտեմ, պաշտոնյաների ջղաձիկ հայտարարություններին առանձին հատուկ պատասխանելու անհրաժեշտություն չկա։ Բևերի լավագույն պատասխանը կլինի, եւ հայ ժողովրդի լավագույն պատասխանը կլինի մեծականակ ցույցը ապրիլի 9-ին հզոր բազմահազարանոց հանրահավաքը, որը կստապեցնի թե ռուսներին, թե ադրբեջանցիներին, եւ ցույց կտա, որ Հայաստանի ոչ միայն դենացիֆիկացիա չի լինի, այլև որևէ ոտնձգություն Հայաստանի ինքնիշխանության հանդեպ հայ ժողովրդը թույլ չի տա։ Ես կցանկանայի զուգահեռ անցկացնել 1920 թվականի հետ, եւ այն ժամանակ 20 թվականի մայիսյան ապստամբությունը, բոլշևիկյան ապստամբությունը տապալվեց այն պատճառով, որ 11-րդ կարմիր բանակը ստիպված էր մեկնելու ուկրաինական ճակատ, որտեղ այնտեղ լեհերը եւ ուկրաինացիները հակահարցակում էին նախաձեռնել, եւ գնալ այնտեղ, որպեսզի այնտեղ կոտրել այդ հարցակումը, որից հետո նրանք վերադարձան եւ Հայաստանի օկուպացիան կատարվեց արդեն ոչ թե մայիսին, այլ նոյեմբերին։ Հետեւաբար Ուկրաինայում կրած պարտությունը կարմիր բանակին ստիպեց գնալ այնտեղ, եւ Հայաստանը գոնե մի քանի ամիս Հայաստանի Հանրապետությունը երկարացրեց իր գոյությունը։ Զուգահեռ անցկացնելով ուզում եմ ասեմ, որ նույն կերպ հիմա Ուկրաինայի հաջողությամբ է պայմանավորված նաև Հայաստանի եւ հետխորտային տարածքի մնացած բոլոր երկրների ինքնիշխանությունը, որտեւ ռուսները եւ նրանց սպասարկող շրջանակները բացի բաց հայտնում են, որ Ուկրաինայից հետո լինելու է Մոլդովան, Վրաստանը, Հայաստանը, Հայաստանի դենացիֆիկացիա նշանակում է ՆԺԴ-ի, ՆԺԴ-ի նման գործիչների, Մոնտեմելքոնյանների արգելում, արցանների վերացում եւ այլն, եւ Հայաստանը բռնազավթվելու է դառնալով ռուսական գուբերնիա, ռուսական շրջան, եւ ենթարկվելով կամաց-կամաց ասիմիլյացիայի վերանալու է եւ գնալու է։ Դրա համար լավագույն պատասխանը կլինի օր առաջ ոտքի կանգնել, ցույց տալ հայ ժողովրդի սուբյեկտությունը, եւ միջազգային հանրությունը պիտի տեսնի, որ Հայաստան ասելով, նրանք պիտի հասկանան ոչ թե Նիկոլ Փաշինյանի կրեմլահպատակ իշխանություն, այլ հայ ժողովուրդ, որը լի է վճռականությամբ պայքարելու սեփական ինքնիշխանության, ազգային ապագայի համար, եւ լի է վճռականությամբ կանգնելու քաղաքակիրթ երկրների շարքում։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական Բևեռի YouTube-յան ալիքին։